Եգեգեցին պետք է հավelis ཐապվի եւ նայի տիրոջը եւ փնտրի այն ամենը ինչ որ Տերն է ուզում անել եգեգեցում։ Սիրելի աստծո ժողովուրդ, որովհետեւ ամեն ատեն մեր նպատակը լինի սրբությունը, առաջանալ սրբության մեջ, առաջանալ տիրոջ ներկայության մեջ, փնտրել իր յերեսը, հաստատվել իրնով լեցնել եւ զորանալ տiroջ ներկայության մեջ ու փառավորել իրան երկրի վրա <th>տiroջ անունը փառավորվի այսօր խոսքը ուղղված է բոլորիս որովհետեւ մեր ներսը իրականում ղա այն բժշկությունը այն ազատագրությունը որ ինչ որ բանկաոր տiroջը հաճելի չի մենք մաքրվենք ավելի զգաստանանք եւ սրփվենք ու հաստատվենք որովհետեւ Տերը Եկեղեցու միջոցով Yerevan-ն այս աշխարհին ծիրոջ անունը փառավորվի եւ խոսքը հետեւյալն է Աստված է պատրաստում իրա եկեղեցին, իրա հարս եկեղեցին Աստված է պատրաստում։ Սուրբ ոգին այսօր երկրի վրա է եւ ինքը պատրաստում է այնտեղ սուրբ գրկի մեջ գրված է այդ համարը։ Ես ուզում եմ կարդամ այդ համարը, սիրելի՛ ասո ժողովուրդ, որովհետեւս միասին նայենք հայտնության գրքի մեջ Պաշտ 9-րդ գլխի 7-ամարը. «Խնդանք եւ ուրախ ուրախանանք»։ Ու փարք տանք անոր, քանզի Գառնուկին հարսանիքը հասավ ու անորքին ինգզինգ պատրաստեց։ եւ գրված է, որ եւ իրեն հակնելու համար տրվելᄊավ մաքուր ու լուսափալ բեզներ, քանզի այն բեզները սուրբերուն արթարություններ։ Այստեղ խոսքը հետեւյալն ասում, որ հարսը պատրաստեց, ինգզինգ պատրաստեց։ Պատրաստեց, ադ պատրաստողը Աստված է սիրելի Աստծո ժողովուրդ։ Մենք պետք է հոժարվենք, որպեսի երկրի վրա կրենք Աստծո փառքը, Աստծո սրբությունը, որպեսի ինքը Զարթարի իրաուզած Կամքովը, որպեսի ամեն ինչ լինի իրաուզածով սիրելի Աստծո ժողովուրդ։ Եվ տեսեք, ինչ է հետեւյալ խոսքը ուղվում մեզի Եսայի մարգարեության 50-ը 2-րդ գլխի առաջի խոսքից հետեւյալն է ասում. Արտնացիր, արտնացիր, քու զորությունը <th>թաքիր Օվսիոն։ Տիրոջ խոսքը ուղղված է մեզ՝ սիրելի աստծո ժողովուրդ, եւ ասում է, որ արտնացիր ժամանակն է սթափվելու, զգաստանալու եւ հักնելու այն զորությունը Օվսիոն, եկեղեցուն ախոսում։ Ու քո փառավոր հանդերձները <th>քիր, ո՜վ Երուսաղեմ քաղաք, քանզի անկամնալ անթլපත් ու պիղծ մեկը քո մեջը պիտի չմտնե։ Սիրելի Աստծո ժողովուրդ, Տիրոջ խոսքը հորդորում է մեզի եւ մեզի վկայում է որเพսի մենք այս վերջին օրերի մեջ, որ մենք ապրում ենք, սիրելի Աստծո ժողովուրդ, արտնանանք, արտնանանք Տիրոջ խոսքի մեջ, Տիրոջ կամքի մեջ, Տիրոջ ներկայությունով եւ հակնենք այս զորությունը։ Նոր ուխտում գրված է որ զորացեք ጢրոճմով եւ նրա զորության կարողությունով հակեք ձեր վրա Քրիստոսը այդ փառավոր հանդերձները արթարությունը որպէսի որպէսի մենք կարողանանք ապրել ጢրոճ խոսկովը եւ փառավորել աստծուն եկեղեցին երկրի վրա պետք է փառավոր կանգնի սուրբ կանգնի աստուծո ուզածով կանգնի սիրելի աստուժողովուրդ եկեք բոլորս մենք նայենք մեր սրտերը եթե դեռ ինչ որ բանկա որ իմ ներսում ես իմ ուզածովս է սահաստուն հաճելի չի եւ դրա համար Տերը ուզում ա որ պեսի ոչ մի բան ադամական բնույթից չմնա եկեղեցին պետք է սուրբ լինի, անարատ լինի, ամբից լինի եւ դա գրված է եփեսացի թղթի մեջ իրենի աստծո ժողովուրդ 5-րդ գլխի 27 համարը որ պեսի ինքը իր դեմ փառավոր կեցնե եկեղեցին որ Արատ մը կամ աղտեղություն մը կամ ուրիշ ասոնցպես բամը ճունենա հապա Սուրբ ու Անարատ լա հապա սուրբ եւ անարատ լինի աստծո եկեղեցին աստծո ուզածիպես պետք է մենք նորոգվենք եւ ինչպես պետք է սուրբ լինենք մենք միայն սուրբ կարող ենք լինել երբ որ մենք խոնարվում ենք իրա խոսքի արջեւ եւ հետեւում ենք իրա ուզածին եւ մտնում ենք իրա ներկայությամբ մեջ եւ իրա ներկայությամբ մենք ապրում ենք, հառաթվում ենք այս pandught օրերի մեջ, այս չար օրերի մեջ, մեր փապակը սրփանալն է, մեր փապակը առաջանալն է նրա կովչա մեջ մեր փափագնեն լսել նրա ձայնը եւ որպէսի վայրնալ նրա խաղծրությունը ունենալ նրա համը մեր ներսում որպէսի մենք կարողանանք այն ամենը ճաշակենք եւ մնանք իրա ներկայութեանը մեր սիրելի Աստուծո ժողովուրդ այսօր եկեղեցին պետք է զգաստանա եւ կանգնի եւ հակնի իրա փարաւոր հանդերձները եւ Աստուծո սոցացի պես նորոգվի որպէսի ጢրոջ փարքը երևա, երևա եկեղեցու մեջ եկեղեցին մեկ Անտամքի այն եկեղեցին գրված է Քրիստոսի մարմինն է եւ նա ունի շատ անտամներ անտամներից մեկը ես եմ եւ դու ես սիրելի քույրս եղբայրս եւ մենք պետք է միացած լինենք Քրիստոսին եկեղեցու գլուխը Քրիստոսն է սնուցումը գալիս է գլխից եւ եկեղեցին պետք է սնվի Քրիստոսից նորոգվի Քրիստոսի ուզածով պետք է առաջանա եւ ինչ որ իրա կամքն է դապիտի լինի եկեղեցում եւ մենք պետք է սնվենք իրանից անունը փառավորվի եկեղեցու հաստատությունը նույնպես քրիստոսն է ասում ես իմ եկեղեցին պիտի շինեմ այս դեմի վրա հիմքը վըմը քրիստոսն է հանդիսանում տեսեք ինչ հրաշալի հենարան է տվել մեզ եւ ինչ կառույց է անում աստված եկեղեցում եկեղեցուն առելա ամբողջությամբ իր մեջ եւ ինքն է կառավարում իր եկեղեցին իր սիրելի աստծո ժողովուրդ հիմքը հանդիսանում է քրիստոսը նա եւ վեմը եւ գլուխն է քրիստոսը այսինքն եւ հենարանը եւ սնուցումը գալիս է ամբողջությամբ այստեղ մենք հասկանում ենք որ Աստծո եկեղեցին, Քրիստոսի եկեղեցին ամբողջությամբ գտնվում է իր մեջ, իր ներկայության մեջ, եւ հենարանը իր վրա է, եւ սնուցումն է իր վրա։ ไหน մատակարարում եկեղեցուն, ไหน մակնում եկեղեցուն, փառավոր պիտի կեցնի եկեղեցուն, որպէսի եկեղեցու միջոցով Քրիստոսի փառքը երևնայս աշխարում, արդնությունը պիտի գա, եւ Քրիստոս ուզում է իր եկեղեցու եր միջոցով երևնայ աշխարին, որպէսի մեծ գործ կատարի իր զորությունովը, անոնը փառավոր ուви եւ եգեղեցին պետք է սրփանա պետք է հասկանա որ այն ամենը ինչ որ իմ ներսս կա սա աստուն հաճելի չի ինչ որ իմ խորրտով է սա արքելքի հանդիսանալու եւ դրա համար քանի շուտ է այս օրերում մեջ մենք պետք է սթափվենք եւ մաքրվենք մեր նպատակը պիտի լինի մեկը դեր ուղեկցիր ինձ ի քո ներկայության մեջ դու ես իմ աստվածը ես իմ beren-ը բացում եմ ես իմ սիրտը բացում եմ Եվ Տերը թող օգնի հիմա, եթե մեկի սիրտը չի բացվում, ինչպես Լիվդիայի սիրտը բացեց, թող քո սիրտն է բացի, որովհետեւ այն սրտի մեջ կա աստատկրությունն ու բժշկությունը, այն սրտի մեջ կա լեցունությունը, սրբությունն ու եւ փառքը աստծո, որտեղ Աստված եւ Աստոպատկերը պիտի Yerevan-ն անունը փառավորվի Հիսուսի։ Եվ տեսեք Սագմոս 45-ի մեջ ինչ ասում, խոսքը հետեւյալը։ 45-ի 10-ամարից եմ կարդում. Ո՜վ աղջիկ, լսե՛ ուտես եւ քու ականջը ծրրե մորացիր քու ժողովուրդդ ու քու հորդ տունը ո՛վ աղջիկ սա խոսում է եկեղեցուն լսե ուտես եւ ծրե, ինզի, քու ականջը ծրրե խոնարհรา ինձի մորացիր քո ժողովուրդդ քո հորդ տունը եւ տեսեք 11-րդ համարը ինչ ասում այն ատեն թագավորը պիտի ցանկանա քու գեղեցկությանդ վասնզի ան անե քու տերդ ուստի խոնարհիր անոր արչեվ Անե քո Տերդ, անե քո Աստվածը, անե քո Փեսան, խոնարվի անոր արջև։ Այն ատեն Թագավորը պիտի ցանկանա քո գեղեցկությանը։ Երբ, երբ որ ես լսեմ եւ թողեմ այն ամենը մորանամ, մորանամ, այն ինչ որ ադամական հորից ժառանգել ենք, ադամական բնությունից ժառանգել ենք այդ ստացվածքը եկել է մեր ներսում, թող այդ ամենը ասում է Աստված, մորածիր դրանց վրով եւ խոնարվիր իմ արջևս քանի դեռ որ չենք մොරանում եւ չենք ուզում թողենք մեր մերսի եղած վիճակը այն ճարությունները, այն ատելությունները, այն բոլոր հակառակությունները, այն վեճերը, որոնք դե, որոնք դեր, մեջ տերը չի փարաորվելու Աստված չի հաճenum եւ չի տեսնելու մեր գեղեցկությունը, սիրելի Աստծո Ժողովուրդ։ Ասումա երբ որ դու թողես եւ մորանաս, այն ժամանակ Թագավորը պիտի ցանկանա քո գեղեցկությունը։ Գիտեք սիրելիներս, նա ուզումա որ պեսի մենք գեղեցիկ լինենք, բայց ես չեմ կարա իմ մեջս ինձանով, իմ խորուրտներով, իմ ուզածովս գեղեցիկ լինեմ։ Ես պիտի գեղեցիկ լինեմ միայն նրա արჩევ խոնարվելով նրա խոսքը ունենալով նրա խոսքի մեջ առաջանալով նրա խոսքի մեջ ապրելով այդ գեղեցկությունը պիտի գա իմ ներսումս իրլի Աստծո ժողովուրդ որովհետեւսի մենք կարողանանք ամբողջությամ մեկանանք եւ ծիրոջ խոսքը ասում եմ դուք որտու՞սի որտին եเรք լույսը մեջ քայլեցեք թող այդ լույսը երևնա ጢրոջ խոսքի կյանքի լույսը երևնա մեզանում որովհետեւ մեր վրա տեսնեն ጢրոջ փառքը ጢրոջ ներկայությունը այն գեղեցկությունը որ աստված ուզում է յուրաքանչյուրիս մեջ լինի սիրելի աստծոյ ժողովուրդ մենք ամբողջ այդ բազմությունը մեք Անթամենք մեկ մար, մարմին ենք լրացնում ենք ամբողջը Քրիստոսի մարմինն ենք լրացնում եւ մենք պետք է սնվենք սն, սնվենք Քրիստոսից, իրոք Աստծո Ժողովուրդ, որովհետեւ մենք լինենք հաստատուն Աստծո ուզածովը։ Եվ տեսեք, իրոք Աստծո Ժողովուրդ, գիտեք, այսօր մենք որքանով ենք տրված, որքանով ենք փնտրում, որքանով ենք ցանկանում Որքանով է իմ նպատակը, որ Տերը լինի իմ ամբողջը, ամբողջ իմ ամբողջ կյանքը այս երկրի վրա, ես պետք է փափագեմ, ես պետք է սիրեմ սրբությունը, ես պետք է ուզեմ այդ փառավոր հանդերձները, որովսի հագնեմ։ Տեսեք, Աստված ասում է այսպեսի խոս Հովանու Ավետարանի մեջ 10 7-րդ գլխի մեջ Հիսուս Քրիստոսի աղօթքի մեջ նա այսպեսի խոսքի ասում որպէսի ամենքնալ մեկը լան ինչպէս դունով հայր ի մեջս ու ես քո մեջը որպէսի անոնքան մեր մեջ մեկը լան եւ աշխարը հավատա թէ դուն ղրգեցիր զս այն փարքը որ դուն ինձի տւիր ես անոնց տւի որպէսի մեկը լան ինչպէս մենք մեկ ենք այն փարքը այսօր եկեղեցին կրելույա աստծո փարքը այսօր մենք պիտի քանենք մեր ներսում աստծո парքը եւ աստված ինքը Զաքարիայի մեջ այսպես ասում, մեջ, է ասում Զաքարիա մարգարեության մեջ հետեւյալ խոսքն է ասում երկրորդ գլխի մեջ հինգերորդ համարը ես անոր բոլորտիկը հրղեմ Փարիս պիտի ըլլամ կսետերը ու անոր մեջ իր փարքը պիտի լամ աստված ուզում է այսօր որպէսի յԵգեգեցու մեջ լինի իր փարքը Մեր բոլոր парքերը պետք է դնենք իր ոդկերի արժեք։ Մեր ունեցած park-ով չեն կարանալու փառավորենք աստծուն։ Մենք պետք է ամբողջությամբ խոնարվենք, եթե մեր park-ը կա այն գեղեցկությունը, չի երևալու մեր ներսում։ Սիրելի աստծո ժողովուրդ, ժամանակն է, եւ այս ժամանակների մեջ մենք տեսնում ենք, որ ավելի մոտիկանում է տիրոջը գալուստը, ավելի մոտիկանում է այն խոստումները, որ ինքը ասել է, որ պատրաստվեցեք Պատրաստվեցեք եւ արթուն կեցեք։ Չգիտեք օրն ու ժամը, մեզի մի ողություն է ցույց տվե, որ պեսի մենք արթուն լինենք։ Իսկ իմ արթունությունը կլինի, երբ որ ես իրա խոսքի մեջ եմ, երբ որ ես իրա մեջ եմ ապրում, երբ որ ես իրա ներկայության մեջ եմ ապրում, երբ որ ին փափակի երկրի վրա ինքն է, իրլի Աստուծո Տեզովուր։ Այսօր Սուրբ ոքին ուսումա Եգեգեցու հետ ամբողջությամբ եկանա Եգեգեցի մեկ, մեկ մարմինանի, որովհետեւսի մենք ամբողջությամբ լինենք հաստատուն ծիրոճմով, ծիրոճ անոնը փառավորվի։ Եվ տեսեք սիրելիներս, նույն խորուրդն է, երբ որ Աբราհամը իր Զավակի համար, ուրեմն իր цаռային ուղարկում է, որովհետեւսի հարստնացու բերի։ Ես մի դրվակ եմ ուսում ասեմ, այնտեղ գրված է, որ երբ որ գնացին եւ Եփը տեսավ եւ արդեն արարողությունը եղավ եւ ուզում էր գնալ այնտեղ հարցրեց եկեք հարցնենք ասումա ուրեմն Ռեբեկային սա գրված է ուրեմն ծննդոց 24-ի 57-ը եւ այստեղ այսպիսի համարի ասում անոնքsin աղջիկը կանչենք ու անոր բերանը փնտրենք եւ կանչեցին Ռեբեկան ուսին անոր այս մարտունետ կերտաս անիկա գերտամ սավ։ Տեսեք իրլիասսո ժողովուրդ, այսօր Ռեբեկան Եգերեցու խորուրդն է։ Եվ այսօր Տերը իրականում ամեն ձևով մեզի հետ խոսում է։ Ուզում ես գնաս, ուզում ես միանաս, պատրաստ ես։ Այո, այս աղջկանը կապող բան չկար հորտան մեջ։ Նա չհասեց մեկ օր ե մնամ հորտան մեջ։ Միքիչ է վայլեմ այն զարթերը անունեցվածքը, նա ասեց՝ ես գնում եմ։ Ես պատրաստ եմ, ես դուրս եմ գալի։ Սիրելի եկեղեցի, այսօր Աստծո խոսքը մեզ է ուղած։ Մենք կապող բաներ ունենք երկրի վրա։ Մենք, եթե կապնված ենք, մենք չենք կարանով հետևենք։ Եվ այսօր Սուրբ ոգին հարցնում է. պատրաստ ես դու, ո՞վ հարս եկեղեցի, դուրս գալու, որպեսի դիմավորես ոթերի մեջ Քրիստոսին անունը փառավորվի Հիսուս Քրիստոսին։ Իրելիաստո Ժողովուրդ, իմ սրտումս դրվա, որբեսի այս խոսքերը, որբեսի հորդորեմ եւ ասեմ տիրոջմով, որ եկեղեցի պատրաստվիր ժամանակն է, մեր արթուն, սուրբ լինելու ժամանակն է։ Թողենք բոլորս բաղմունքները Թող այն բոլոր հարցերն ու խնդիրները, որոնք արկելք են հանդիսանալու, մենք առաջանանք ጢրոջ մեջ, եւ ጢրոջ համը մենք չենք առնի, եթե նրա մեջ չենք, եթե մենք ጢրոջ մեջ չենք առաջանում, եթե ጢրոջ մեջ չենք մնակվում, մենք իր համն ու հոտը չենք ունենալու, չենք կարողանալու ճաշակենք, որովհետեւ ጢրոջ համը ጢրոջ մեջ է, եւ մենք պետք է առաջանանք, virk te papageng, որովհəsi, գիտեք, եղել եմ պե� մարդիկ, որ գրել են այս խոսքերը եւ ասել են, որ Ճաշակեցեք եւ տեսեք, որ խաղծր է դերը։ Նրանք վայրելեն եւ ճաշակելեն ጢրոջ խաղծրությունը։ Աստված ուսումնա, որ պեսի մեր ներս այդ խաղծրությունը, որպեսի մեր ներս այդ գեղեցկությունը լինի սիրելի Աստծո ժողովուրդ։ Եվ այսօր Սուրբ ոքին պատրաստում է իր եկեղեցին, պատրաստում է։ Եվ տեսեք, հետա kerkir է հայտնության դիրքը, երբ որ կարդում ենք, առաջի երկրորդ, երրորդ գլուխների մեջ Սուրբ ոքին խոսում է եկեղեցիների հետ, խոսում է եւ ասում է հապաշխարի պատրաստվիր քո մեջդ կան թերություններ դու պետք է ուղվես ցանկացած եկեղեցում այնտեղ խոսում է քո առաջվասերը թողեցիր կա բաղամի վարտապետությունը ի վերջո այնտեղ ասում ես անուն ունես թե կենթանի ես բայց մեռած ես վերջապես ասում ես հարուստ եմ բանի մկարոտ չեմ բայց Սուրբ ոխին այսօր եկեղեցուն հորդորում է, վկայում է եւ ասում է՝ պատրաստվիր, ասում է, ապաշխարիր, ես շարժում եմ քո աշտանակը, որպեսզի դու ավելի սրբության ձգտես։ Բայց հետակրքիր է։ Հայտնության սկզբում նա սկսում է եկեղեցուն պատրաստել։ Հայտնության վերջում 22-րդ գլխի մեջ հետակրքիր խոսքը գրված՝ սիրելի աստծո ժողովուրդ, ասում է՝ եւ հոգին ու հարսը կսեն երկու և հոգին ու հարսը կսեն երկուր։ Ենք տեսնում ենք սկզբում Սուրբ ոգին վկայում է, որբեսի եկեղեցին ավելի մաքրվի եւ զգաստանա, բայց վերջում արդեն Սուրբ ոգին եկեղեցու հետ միացած էր։ Եկեղեցին մենակով չեր ասում, այլ Սուրբ ոգու հետ ամբողջական մեկ դարձած, ասում է երկուր, պատրաստ ենք երկուր Տեր Հիսուս, մեզ սпасում են քեզի ամբողջությամբ մեկացած միջակեր տիրոջ անունը փառավորվի եւ ես ուզում եմ որպեսի մենք աշադրություն դարձնենք իրականում ինչպեսիններ եկեղեցին ես ուզեցա ծիրոջ մով օrdորեմ որպես անհատ որպես մարդ անձնավորություն մենք բոլորըս Քրիստոսի մարմնի անդամներն են։ Եթե ինչպես ենք մեկացած, ինչպես ենք քայլում իր հետ, որն է մեր նպատակը երկրի վրա եւ արդյոք սնվում ենք Իրանից եւ մաքրվում ենք եւ արդյոք մեր նպատակն է հักնել այն արհարութիան բեզները եւ կգրել իրա փարկը եւ ունենալ այն ամենը ինչ որ ինքը ինք ունի իրա ներսում, այդ ամենը մեր ներսում պիտի հաստատվի, սիրելի Աստծո ժողովուրդ։ Եվ տեսեք, ամբողջ եկեղեցու վիճակն է ցույց տալիս հայտնության գրքի մեջ Եվ այստեղ Հովաննեսին ասում է հրեշտակը՝ «Արի ցույց տամ քեզի Գառնուկի քինը»։ Եվ 11 խոսքը 21 գլխի 11 խոսքը ասում է. «Աստծո փառքը ուներ, և անոր լուսավորությունը խիստ պատվական คารիմը նման էր ակնահավանի, երևույթով հասpis คารիմ պես էր» դոկտոր քիրե սիրելի աստծո ժողովուրդ տեսեք գառնուկի կինը գառնուկի հարսը ինչ ինչ Երևույթ ուներ աստծո park ուներ arachinը աստծո park ներ հակե նա աստծո park-ի մեջ է ամբողջությամբ եւ նա ուներ աստծո park-ի լույսը իրանում շատ պայծառ լույս էր այդ լուսավորությունը նա հակել էր դա ամբողջությամբ նա քայլում էր ամբողջությամբ աստծո սուսացիպես եւ ասում է հասպիսքարի պես էր ասում է ի՞նչ է հասպիսքարը հայտնության չորրորդ գլխի մեջ այդ ա kerkira այսպես ասում աթորին վրա մեկը նստել էր նստողը հասպիս սուսարդյոն քարերուն երեգույթի նման էր սա խոսում է աստծո բնության մասին որ քրիստոսներ այն ամենը եւ նա ուներ այդ նմանությունը հարսը նմանվում է Քրիստոսին եւ մենք գրում ենք Քրիստոսի բնությունը մեր ներսում, իրոք Աստծո Տեզեք ինչ փառավոր է եւ մենք պետք է ճկտենք երկրի վրա ապրելով իրան նմանվել իր ուզածը իր իրան ունենանք մեր ներսում, իրոք Աստծո Տեող Տիրոջ անունը փառավորվի այսօր այս ամենը այս նշանները մեզի ցույց են տալի որովհետեւ մենք զգաստանանք մենք թափվենք եւ ավելի առաջանանք ծiroշ ներկայության մեջ թողենք մերը թողենք մեր սածը թողենք մեր գաղափարները մեր խորրտները դրանք երբեք չմտնելու դրանք աստուն փարք չի բերելու այսօր կան խրոբություններ այսօր կան այն վիճակները որոնք աստուն փարք չի բերում մենք շուտապույտ դրանցից պիտի ազատվենք հիմա Ժամանակ պիտի ճանցնի, մեր սիրտը պիտի բացենք աստարճի եւ հաշտություն պիտի ունենանք։ Եվ տեսեք, իրականում կարդալու եմ մեկտեղ նաեւ դա գրված է երկերկոց գրքի մեջ. Բոլորովին գեղեցիկ ես, ով իմ սիրուհիս։ Եվ քու վրադ արադ մճկա։ Բոլորովին գեղեցիկ ես։ Դու հակել ես այդ գեղեցկությունը։ Բայց դա քեզանի չի։ Այդ գեղեցկությունը ինձանից է։ Դա աստծո ներկայության գեղեցկությամասին է խոսում, որ դու ունես այդ գեղեցկությունը, որ դու լեցես իր ներկայությունովը եւ ապրում ես իր ներկայությունովը։ Քու վրադ արադ մը որ չկա, որտեղ ጢրոջ ներկայությունն է, այնտեղ չկա արադ, այնտեղ չկա խավար, նա այնտեղ կատարյալ լույսն է տիրում, փառավոր վ ጢրոջ անունն եւ հաջորդ խոսքը. ով իմ հարսս ինձի հետ լիբանանեին յեկուր ով իմ հարսս ինձի հետ եկուր իմ հետս քայլիր ես քեզի առաջնորդեմ երկրի վրա ես քեզ պիտի առաջնորդեմ իմ ուզածովս պիտի քեզ առաջնորդեմ որբեսի դու գեղեցիկ լինես ամբողջությամ եւ հաջորդ խոսքը սիրտս առիր ով իմ հարս քույրս սիրտս առիր կու մեկ աչքովդ եւ بارանոցի մեկ կարմաննյակովը Կուսերդ ինչ գեղեցիկ է ով հարս քույրես։ Կուսերդ գինի են աղեկե։ Ու քու յուղերուտ անուշահոտությունը բոլոր խունկերեն։ Մենք տեսանք առաջինը գեղեցկությունը, երկրորդը արաչքա, երրորդը պետք է այդ դրա մեջ հետևենք տիրոջը, տիրոջ քայլերով պիտի գնանք։ Եվ աստված նայելով մեր վրա նայում ասում է՝ Հոսերդ ինչ գեղեցիկ է, նա տեսնում է ինձ վրա սերը, նա պատվիրել է։ Սիրեցեք մեկից մեկ, ինչպես ե, ես ձեզ սիրեցի։ Այդ սերը պիտի մենք ունենանք երկրի վրա։ Եկեղեցին եր սիրո պատմաստ պիտի լինի ամբողջությամբ։ Եվ ոչ թե մարդկային սիրո մասին է խոսում, սա աստծո սիրո մասին է խոսում։ Եվ ոսերդ գինի են աղեկե, որ ավելի ուրախություն է պատճառում մարդկանց։ Իմ ապրելակերպով, իմ հայլվածքով մեր խոսածով այստեղ խոսքը ասում է նաև հետեւյալը քող խոսված կդ գեղեցիկ է ով իմ սիրուիս քող խոսված կդ գեղեցիկ է այդ ամենը սիրուց է բխում եւ քու յուղերդ անուշահոտություն բոլոր խունկերեն այսինքն եկեղեցին նաեւ պետք է ցանկապատած լինի աստծո օծությունով աստծո յուղով եւ 11-րդ խոսքը շրտունքներդ խորիսխի մեղը կը կաթե ով իմ հարսս Lesoud, Lesvitak, Megheru Katka, Khuz zgesnerut anushahotut'yuny Libanani hotin pes e նայեք ասում է նայեւ իմ հարս եկեգեցին պիտի գրի իմ խոսքս նրա շուրթերը պետք է շնորքով հաստատվեն նրա լեզվի նրա բերանի մեջ պիտի լինի մեղրու կաթը սա խոսում է աստծո խոսքի մասին որ եկեգեցին իր մեջ պետք է գրի աստծո կենթանի խոսքը մենք բոլորս մեր շուրթերի մեջ մեր բերանੋਂ պետք է լինի աստծո խոսքը մեր սրտերում մեր մտքում պիտի լինի աստծո խոսքը զորավոր փառաբորվի տiroչանունը հարսը Քույրը փակալ պարտեզ մնେ, փակալ աղբյուր աղ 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 մկնկված աղբերակ մնେ։ Հաջորդ խոսքը ասում են, որ իմ հարսը, իմ հարսը փակված է, փակված է աշխարի համար։ Նա փակ է իր ցանկությունների համար, նա բաց է միայն իր փեսայի համար։ Նա փակված է եւ մենակ փեսան կարա մտնի եւ ճաշակի այն բտուղները։ Հետո հետագայում գրած է՝ քուտ ունկերը հացը հան պատուղներով լեցված են այստեղ խոսքը ասում է հի, հի, հինաներով ու նարդոսներով նռնիներուն դրախտ է այստեղ խոսում է նաև պատուղների մասին որ հարս եկղեցին պետք է պատخابեր լինի երկրի վրա պատուղ ունենա եւ իրան ներսը գրի կենթանի ջրի ջրոր է եւ այդ կենթանության ջրորը ջուրը պիտի բխի եկեղեցուց անունը փառավորվի Հիսուս Քրիստոսին եւ նա ուզում է այսօր պատրաստի մեզ մեր բոլորիս յորական ճուրից որովհետեւ մենք այս վերջին օրերի մեջ իրականում ունենանք այս կերպարը սпасենք տիրոջը ունենալով իր Ուզած, տեսքը եւ զարթարանքը մեր ներսում իրլի աստծո ժողովուրդ, որբեսի աստված փառավորվի իրա եկեղեցու միջոցով։ Այսօր ժամանակն է, որբեսի մենք լեցվենք։ Այսօր այս իրավիճակները տերը թույլը տվե, առանց նրա թույլատուությամբ չի լինում։ Եվ թույլը տվե իրա ժողովրդի համար, որբեսի ժողովրդին արտնասնի, որբեսի ժողովրդին դուրս բերի այդ ունայն վիճակից, որ կա դեռ իրա ժողովրդի մեջ կան հակառակություններ, մարմնավորություններ, դուրս բերի հասկացնի դա ճի աստծո камքը, աստծո ձո կամքը սրբությունն է, աստծո կամքը սրբության զարթարանքներն է մեր ներսում, թող անունը փառավորվի Հիսուսի։ Սիրելի աստծո ժողովուրդ, իմ սրտում ես դրված էր որպէսի այս խոսքերը ուղեմ եկեղեցուն մեզ բոլորիս, որպէսի մենք սթափվենք ժամանակն է արթնանալու եւ հագնելու, ժամանակն է նորոգվելու, ժամանակն է որպէսի մենք բոլորը սթափվենք մեն անձ կննենք թե ինչպես ենք մենք աստծո առջև այսօր ինչպես ենք մենք ապրում արդյոք մեր ուզածով ենք թե սիրում ենք սրբությունը թե առաջանում ենք ահա ճո ծախպի չնայել կլինեն ավելի փոթորիկներ նեղություններ բայց թող մեր հայացքը միայն ուղvast լինի դիրոճի վրա որովհետեւ մենք ավելի սրբանանք դիրոճ անունը փառավորվի ամեն